Երեխան է կապման բռնության կարգարգելումը, առաջնային աջակցության դրամատումը, արդարադրության ծառայությունների հասարակության ապահովումը, Հայաստանի Հանրապետության կառավարության համակարգայինը եւ առնչվում է պետական հասարակական կյանքի բոլոր ուղղությունների տեսանելի եւ անտեսանելի։ Այս խնդիրների լուծումը պահանջում է համագործակցային նոր մոտեցումներ ու համատեղ ժամկետի ներդրման առկային նախատիպերի առուսավետ որակական նորմակարգադրում կարգարելով եւ արձագանքով Արտադրության նախարարությունն այդ ուղղությամբ ձեռնամուխ եղել համակարգային երկարաժամկետ ծրագրերի կառուցման, որի հիմքում յուրաքանչյուր երեխայի լավագույն շահի ապահովման կառուցակարգերի զարգացումն է։ Միջազգային առաջավոր պրակտիկան որպես հիմնարար է դիտարկում միջգերատեսչական համագործակցային մարմնի ստեղծումը, որպես բնության արձագանքման միասնական ակտ։ Այստեղ ներկա մեր բազմաթիվ գործընկերների ակտիվ մասնակցության և ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի աջակցությամբ 2015 թվականին ստեղծվել է անչափահասների արտադրության խորհուրդը, որպես բնության արձագանքման միասնական ակտ։ Խորհրդի միջոցով 2017 թվականին կատարված աշխատանքների և միասնական ջանքերի արդյունքում Հայաստանը միացել է IVAC և Project Global Alliance գործընկերության ցանցին։ Անչափահասների արտադրության խորհուրդը, որպես համագործակցային հարթակ, ծառայում է երեխաների նկատմամբ բնության կանխարգելման ոլորտի աշխատանքների համակարգելու ոճին։ Մասնավորապես խորհրդի շրջանակներում վերնանում այս ոլորտում արկածները, անց է կացվում քարտեզագրում։ Արձանագրելու համար որտեղ ենք, ինչ խնդիրներ ունենք, իրականացվում է օրենսդրության մշակման երեխաների պաշտպանության գործում համակարգելի ներդրման աշխատանքները։ Ուզում եմ նշել, որ երեխաների նկատմամբ բնության կանխարգելման ոլորտում իրականացվող մրցակցությունները արդեն ունեն կոնկրետ շոշափելի արդյունքներ։ Ընտանիքում բնության կանխարգելման և ամենաշխության վերականգնման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի ընդունումը, ընտանեկան օրենսդրի կատարելագործումը, քրեական և քրեական դատավարության օրենսդրի ներդրումները և փոփոխությունները կատարելու օրենքների նախագծերը և մի շարք հարակից իրավական ակտեր։ Այս օրենսդրական նախաձեռնությունները երկարաժամկետ ձեռնարկումների իրավական հիմք են, որի վրա զարգացնելու են կառուցակարգեր և աջակցության սխեմաներ։ Այժմ հասարակական կյանքում որակական համակարգային փոփոխությունների հասնելու համար միայն օրենսդրությունը բավարար չէ։ Սրան վերաբերյալ խոսեց նաև իմ գործընկեր նախարար Մարիամ Պապազյանը։ Ցավալիորեն երեխաները բռնության զոհ են այնպիսի միջավայրերում, որտեղ միշտ չէ հնարավոր իրավական կարգավորումներով ապահովել լավագույն լուծումները։ Լավագույն լուծումները սոցիալական նորմերի փոփոխությունն է և դրական ծնողաբարման, մեր համայնքներում երեխաների նկատմամբ հոգատության, պաշտպանության մշակույթի զարգացման համար երկարերը, որին ձեռնամուխ են լինում մեր գործընկերների համար։ Կարևորում են նաև այն մասնագիտականների ուղի բռնության արձագանքման կանխարգելուց մինչև պաշտպանություն զորացման։ Մենք դիտարկում ենք, որ քրեական արտադրության մարմինները ևս մասնագիտացման առարկա չեն։ Քրեական արտադրության մարմինների համար արդեն իսկ մշակվել են ձեռնարկներ, շարունակաբար իրականացվում են վերապատրաստումներ, որպեսզի յուրաքանչյուր աշխատակից ապահով երեխաների նկատմամբ առարկա զգային օրենսդրություն։ Ուզում եմ ողնակությամբ արձանագրել երեխաների նկատմամբ բռնության կանխարգելման ոլորտում մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմին, արտադրության մարմինների, ոստիկանության, սոցիալական կրթության ոլորտի մարմինների, համայնքների և քաղաքացիական հասարակության համակարգված աշխատանքի առկայությունը։ Լիա Հույսը, որ համաժողով է միջազգային փորձագիտական այս ներդրումը, ում է համագործակցությունը, ունենա նոր զարգացումներ և կայուն շարունակականություն, ընդլայնելով գործունեության շրջանակները, որի նպատակն է համագործակցային և բազմաժողովային աշխատանքների միջոցով դիմակայել Երևանի հանդեպ բռնության մարտահրավերների և իրավական սոցիալական կառուցակարգերի միջոցով ապահովել երջանկության մանկության տեսակարգը։